Բարև բոլորին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ որոշ գնումների հետ, որոնք գնել եմ իրեր գործելու համար, այսինքն որ մենք միասին գործենք։ Այս կապույտը դուք արդեն ինչ որ հատված տեսել եք, ես գործել եմ աբադով։ Սա գնել եմ, որպեսզի մենք միասին մանկական նորածնից գեստ գործենք, բայց ինչպես հասկանում եմ, չի ստացվում, քանի որ այստեղ այնքան մռայլ եղանակ է եւ մեր տանը այդքան լուսավորություն չկա, դրա համար մի փոքր հետաձգվում եմ, բայց երևի թե այս շաբաթ կկարողանամ գործել։ Սա ինքը սանով ճիշտ է մանկական եմ գործելու, բայց ինքը ակրիլ է, բայց այնքան փափուկ է, մնացած ակրիլների հետ համեմատած շատ փափուկ է եւ մետրն էլ ինքը բավականին շատ է, երևի դրանից է, որ ինքը այդքան փափուկ է։ Սա եւ միասին կգործենք։ Ճիշտ է, արդեն եղանակները վատացել են, բայց ինձ թվում է կկարողանանք գործել։ Ուրեմն այս թելի մասին եմ ուզում խոսեմ։ Այս թելը գնել եմ այստեղ, եթե ինձ նայում են Ֆրանսիայից, գիտեն Էմաուսը։ Սա այնտեղից եմ գնել, սա ուղղակի փաթաթել եմ, քանի որ խճճվում էր, փորձեցի ինչ-որ մի բան գործել, բայց խճճվեց, հետո դրա համար այսպես փաթաթել եմ։ Ուրեմն Էմաուսը դա ինչ-որ կազմակերպություն է, որը որ օգնում է ով որ նոր է գալիս էստեղ, ով որ օգնության կարիք ունի եւ չկարողանում տուն գտնել, քանի որ երբ դու օտար երկրացի ես, այստեղ այդքան հանգիստ չես կարող տուն վարձել եւ ապրել, եթե չունես ոչ ծանոթ, ոչ մեկ, որ իր անունով քեզ համար տուն կվերցնի։ Ինքը օգնում է, որ տուն ունենաս եւ այս թելերը եւ մնացած շատ այլ իրեր, միայն ոչ թելեր, շատ-շատ իրեր, օրինակ հագուստ, հասարակ բաժակ, պատառաքաղ, ամեն ինչ իրենց մոտ վաճառվում է եւ այդ վաճառքից եղած գումարը իրենք օգնում են մարդկանց, բացի ինձանից։ Ինձը շատ քիչ է օգնել Էմաուսը, մինչև այժմ էլ ոչինչով չի օգնում, չնայած որ կարիքը չունե, բայց հիմա ես եմ իրա մոտից գնումներ անում։ Վերջերս եմ մտել, տեսա, որ բավականին շատ թելեր ունեն, ուղղակի վատայն էր, որ ամեն մի թելից մեկական էր, շատ լավ թելեր ունեին, չգիտեմ ինչ կկողնայի գործեի այդ մեկ թելից, դրա համար չեմ գնել, եթե որոշեմ կգնեմ, որովհետև ասեցին, որ բավականին շատ ավաճառվում։ Ուրեմն այս թելը 98% ակրիլ, 2% պոլիեստեր, ինքը փորձեցի սա ճիշտ ասած տեսանյութ անել ձեզ համար աբադոկ, բայց մեկ թելով ինքը մի քիչ լավ չստացվեց, սովորաբար պետք է գործեինք մի քիչ ավելի հաստ շուղով, դրանից էր երևի, որ լավ չստացվեց, ինքը բարակ էր, այստեղ 100 գրամը 268 մետր, երևի թե երկու տակ կփորձեմ գործել, եթե չստացվի արդեն այդ աբադոկը կգործենք մեկ այլ թելով։ Ուրեմն եւ նաեւ սա եմ գնել իրանց մոտից, սա սովորական խանութներում, որտեղից որ թելեր են գնում, սա 4 եվրո է, իրանց մոտից 1.50 եմ գնել։ Սա կարող եմ սրանով գործել իհարկե երևի թե 2 տակով, մաքուր բամբակ ինքը։ Ահա, մաքուր բամբակ է, 100 գրամը 520 մետր, բավականին շատ, չնայած ես սրանցից գործել եմ մեկ թելով,
գործել եմ ժամանակին սեղանի սփռոցներ, շատ փոքր հելունով, բավականին դժվար էր, բայց շատ նուրբ է լինում, նաև սրանով կարողանում ենք գործել մանկական հագուստ, էլի նուրբ է լինում, և իհարկե խաղալիք մանկական, փափուչ, իհարկե էլի երկու թելով անպայման, դրա համար սա վերցրել եմ, այնտեղ ուրիշ գույներ էլ կար, ուղղակի արդեն բաց էր ու փոշոտված, դրա համար չվերցրեցի, արդեն գույնը փոխված էր։ Ահա, հիմա այս թելը մեկն է մնացել, պետք է նորից գնեմ, կեսը գործել եմ, հիմա ցույց կտամ կիսատ աշխատանքները, որոնցով որ ես հիմա զբաղվում եմ։ Այս թելը հենց մանկական թել է, այստեղ 50 գրամը 150 մետր, ոչ չի բերում, 50 գրամը 150 մետր, 70 գրամ պոլիակրիլ և 30 պոլիամիդ, ճիշտ ասած պոլիամիդը ես գիտեի, որ ինքը շատ վատ է, բայց վերջերս եմ կարդացել, որ պոլիամիդը դա հավասար է բրդի, դրա համար օգտագործվում է կոչվում պոլիամիդ, չգիտեմ ինչքանով եմ ճիշտ, եթե գիտեք ինձ ուղեք, բայց ես այդպես եմ կարդացել, որ պոլիամիդը դա հենց բուրդն է, ուրիշ լեզվով ասում են այդպես պոլիամիդ։ Ահա, հիմա այս թելերը այսօր եմ գնել, ուրախ-ուրախ եկել եմ դու, վերջապես գտել եմ ինչ-որ ուրիշ թելի խանութ, որտեղ որ կկարողանամ նմանատիպ թելեր գնել, ճիշտ է ինքը շատ տեսակներ ոնց որ չուներ, շատ քիչ էին, ինչպես միշտ էլի ագրիլներ են, միայն սա վերջապես գտել եմ 60 գրամ բամբակ, 60% բամբակ և 40% ագրիլ վերջապես ես գտել եմ, սա ուղղակի չեմ կարող գործել, ինձ թվում է խաղալիքներ երևի մի քիչ կոպիտ կլինի, ոտև 50 գրամը 110 մետր է, մի քիչ ավելի հաստ է, սա էլի նորածնի շոր կգործեմ այն հագուստից, ուղղակի ես ուզում եմ նույն հագուստից մի քանի երանգ ունենալ, դրա համար մեկը միասին կգործենք, մեկ առանց ձեզ եմ գործել, սա էլ առանց ձեզ կգործեմ, բացի դա էլ մի հատ կփորձեմ, թե ինչպես է գործվում սա, ահա, բավականին լավ թել է, հիմա որոշ աշխատանքների մասին, այս աբադոկն էի ուզում ձեզ ցույց տալ, շատ հետաքրքիր աբադոկ է, ես չեմ տեսել երբևէ, որ գործեն, այսպես չի կրկնվում սա, նայեք այստեղ ինչ-որ, ահա, սա եմ գործել, որը որ ինքը պատրաստի է, և հիմա մեկ այլ աշխատանք պատրաստի, սա է, դե չի տեղավորվի, վերջապես սա վերջացրել եմ, դեռ չեմ լվացել, քանի որ մի քիչ եղանակն է լավ չեն, մտածեցի, որ շատ երկար կչորանա ու ինքն էլ պետք է հորիզոնական դիրքում լինի, չնայած ինքը ակրիլ է, բայց ցանկանայի, որ լվանալուց հետո պարտադիր հորիզոնական դիրքում լիներ, այսպես եզրերը մշակել եմ, ինձ դուր չեկավ, այս նախշը հաջորդ նման աձյալներին չեմ գործի, քանի որ եթե ինքը որ հավաքվում է, հետո այստեղ արդեն լայնանում է, այդ լայնանալու հիմա վրա ինքը այս հատվածը այսպես կլյոշ էր սարքել, հա, այսպես ընց ալիքաձև, ես նոր այստեղ ինչ-որ փոքրացումներ եմ արել, լվանալուց ինձ թվում է երևի կուղվի, եթե չուղվի արդեն կքանդեմ, դա այսպես գեշ է սենց, սիրուն չի, բայց ես բավականին անգամ այստեղից էլ հենց իրան կչացրել եմ
օղակները, որպեսզի ինքը նորմալ կանգնի, որովհետև ուղիղ չէր լինում, ինքը կլյոշ էր լինում։ Դրա համար հաջորդ անգամ այս նախշով չեմ անի, որտեվ ինքը հավաքում է և լայնացնում։ Սա է, որ պատրաստ է, և դե մեկ այլ աջալ, դուք տեսել եք, աջալներս ասել եմ ինչի համար եմ գործում, սա շատ երկար է եղել, բավական, այսպես չի տեղավորվի, որ ցույց տամ, բայց այսպես բավականին երկար է, մոտավոր կլինի 1 մետր երևի։ Հետո լվանալուց հետո ես ցույց կտամ, նաև նախշն էլ արդեն ցույց կտամ, ինչպես ենք գործում, բայց ինձ թվում է երևի ձեզ հետ դուր չի գա, երբ որ շանով գործեք։ Ճիշտ ինքը սիրունացնում է, հետաքրքիր է, բայց փակելու, այս ինձ թվում է ավելի ճիշտ է հենց ինքը իրանով գործել այսպես, առանց սրանց, իսկ մնացած արդեն հելունով անել։ Ավելի այդպես գեղեցիկ կլինի, եթե սա չանցնի, այս որտեղից, որ ես փոքրացրել եմ, շատ վատ երևում է, եթե լվանալուց հետո էլ չանցնի, ես իրան կքանդեմ և կգործեմ այս հատվածը հելունով, կամ չեմ գործի ոչինչ, դպես կթողնեմ, կամ մեկ այլ բան, քանի որ սա հետն եմ գործել, արդեն չի լինում այստեղ ուրիշ նախշանել, իրար հետ չեն սազի։ Ահա, սա սրա մասին, և կիսատ աշխատանքներ ունեմ, կրկին գործում եմ աձյալ, կրկին ակրիլ տելով, ինչ արած էստեղ, այդպես է, բայց շատերին եմ տեսնում, որ գործում են ակրիլը ինքը վատթել չի համարվում։ Ուրեմն, այս նախշը և այս մյուս նախշը իրար այնքան նման են, թվում է, թե նույնն է, բայց գործելուց հակառակն ենք գործում, սա էլ հիմա ցույց կտամ։ Սա եմ մի փոքր բարձացել ու կանգ առել, մտածում էի սա վերջացնեմ, որովհետև սա շուղով էր, և գիտեք, շուղը ինչքան դանդաղ է բարձրանում, իսկ սա հելունով, սա նստել եմ և մեկ ակնթարթ էս, քանը բարձրացել արդեն։ Սյանք ամբողջը ես ձեզ ցույց կտամ, սև կետիկներ, պես ամբողջը ես ձեզ ցույց կտամ, ինչպես են գործում, միայն թե ինձ գրեք, ինձ պետք է, որ ես հասկանամ ձեզ հետաքրքիր է նման գործվածքները, թե ոչ։ Նայք հելունով ինչքան լավ է, այստեղ սկիզբը սկսում ենք և հետո արդեն եզրերի հետ ինչ ուզենանք կարող ենք անել։ Եվ սա արդեն երկրորդ թելից մնացել այսքանը, և երրորդն էլ սա է, սա հենց մանկականով եմ գործում, ուղղակի այստեղ այդ մանկական տեսակ, մանկական այս թելերի գույների տեսականի շատ քիչ է, ինքը դեղին, վարդագույն, բայց այնքանը անշուք գույներ են, որ թվում է, թե շատ տգեղ կլինեն, դրա համար ոնց որ դեղինի խամրած դեղինը, վարդագույնի խամրածը կամ կապույտը, նույնը ինչ որ խամրած են, բայց մեկ անգամ կվերցնեմ, կփորձենք, տեսնենք ինչ է ստացվելու։ Մինե կանաչը, կանաչը ավելի շատ սալատվի է ու շատ խամրած։ Ահա, սա էլ ինքը աջալ է, սա մի քիչ փոքր է ստացվել, ինչպես հիմա չափը երկար քանանովս 60, 70 սանտիմետր, ես թվում է լավ է, այս նախշն էլ շատ արագ է գործվում, սրա սպիտակը ես գործել եմ, նաև դուք տեսել եք պատրաստի վիճակում, կարող եմ նաև հիմա էլ ցույց տալ, սպիտակը շատ լավն էր, դրա համար որոշեցի, որ ինչ-որ տղայի համար էլ գործել, թեկուզ տղայի գույն էլի, հիմա սպիտակն էլ բերեմ,
Ահա։ Մի քիչ ինքը հենց մաքուր սպիտակ չէ՞լի, մի փոքր կաթնագույնս արդեն լվացել եմ։ Ինքնքոն պուպուշնա դառել։ Շատ, շատ լավնա։ Դրա համար որոշեցի, որ սա էլ պետքա գործեմ։ Նայեք, ինքը այս ուռածները մի փոքր ինքը հարթվել է։ Այսպես շատ սիրուն աջալա դարձել։ Ես իրան փակ եմ պահում, որպեսզի ոչինչ չլինի իր հետ։ Ահա, մնում է այստեղ իրան բանջիկ կապել և վաճառել։ Այստեղ սա թանկ եմ վաճառելու, մատչելի չեմ վաճառելու, քանի որ նախ ձեռքի աշխատանք է, բավական երկար ժամանակ եմ գործել, հաշվում եմ մոտապես 5-7 ժամ, եթե ոչ ավել, եթե հաշվարկեմ, քանի ժամ եմ ես իրեն գործել, բավական թանկ պետք է վաճառեմ, բայց սա ձեռնոցների գլխարկ պետք է գործեմ, նորացնի նման նախշով երևի, որ իրար հետ այդպես սազեն, կոշիկնա, նասկին ավելի շուտ, դա ձեռնոցը և գլխարկը միասին այդպես վաճառեմ։ Ահա, այսքանն էի ուզում ձեզ ցույց տալ, սա դնեմ մի կողմ։ Ահա, սա տեսանյութը կպատրաստեմ, կգործեմ ինչքան հնարավոր է, թեկուզ երևի փոքր կգործենք միասին, ձեզ ցույց տամ, սա շատ ինքը հեշտ է, արագ դուք էլ կգործեք, քանի որ արդեն աշուն է, ցանկալի կլինի, որ շուտ լինի այս տեսանյութը։ Այսօր այսքանը, եթե ձեզ հետաքրքրում եմ, որ գնանք միասին Էմաուս, տեսնեք այստեղի հայերի համարը, միայն հայերը չեն, բայց կարող եմ ասել երևի 60-ից 70% հայերի համար է, ինչեր են վաճառում այնտեղ, որպիսի օգնեն հայերին, ռուսներին, շատ ազգեր իրանք չեն վերցնում, շատ ժամանակ հենց հայ, ռուս, այդպես։ Եվ սևերին, իրանք սևերին շատ են սիրում։ Ահա, այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութի ժամանակ։ Պակամ։